Ես մի ամբողջ կյանք եմ ապրել, իմ անցյալը կապված է նրա հետ, նա իրավունք ունի։ Ես էլ իրավունք ունեմ, որովհետև մայրի հետ քո անցյալն է կապված, ինձ հետ քո ապագան։ Չի բացառվում, որ հենց Ռուբոն է կրակել։ Գիտեք մայր, ես նրանից ամեն ինչ սպասում եմ։ Չէ մայր ջան, դու ինձ մի էլ սպասի աղպես, շահունակիք նորմալ քեֆ արեք աղպես։ Լաս աղջիկ։ Լա։ Չէ ասա։ Այ մի հատ ասա աղջիկ։ Վայ։ Այ դժվար ասա էլի։ Այ աղջիկ։ Ապրես։ Դե հիմա ասա կի։ Կին։ Տարբերություն ուզում ես։ Մեր տարիքի կնոջ հետ կհամարձակվի գործ ունենալ մենակ կարգին տղամարդը։ Մենակ այն տղամարդը, որն իր ուժերի վրա վստահ։ Իսկ ջահելին խաբերը հեշտ է, ջահելին ինչ։ Մի բուկե ծաղկեբունջեր որ առնեն, ուրախ խրշկոտելով տուն կճամփեն։ Իսկ մենք բուկետը գլխովը կտամ։ Ծիծաղի, ծիծաղի։ Այդե, ծուրախացի, ծիծաղի, վայելի, ապրի։ Քեզ ինչ ա եղել, հա ինչ ա եղել։ Մայրը Շուշոյի հետ էր, ջահանգդամը թե Շուշոյի հետ չես։ Դու մայրին ես, մայրին էլ քոնը, կարևոր մետա։ Հիմա կոֆե դիր։ Բերոյանիկինը շարունակում է հավատալ, որ իր ամուսինը ողջ է։ Հիմքեր ունի ինչպես մտածել։ Չէ, ուղղակի զգացողություն է։ Գիտեք, զարմանալի է, գիտի, որ Բերոյանի վրա կրակել են, մեքենան պայթել է, գլորվել ձորը, բայց շարունակում է հավատալ, որ իր ամուսինը ողջ է։ Հնարավոր է։ Հնարավոր է։ Մեր ես հավատում եմ հրաշքներին, բայց Բերոյանի փրկությանը դժվարանում եմ հավատալ։ Եթե Բերոյանը հասցներ մեքենայի դուրը բացել և դուրս թռչել, գուցե կփրկվեր, հետեղ նույնիսկ հրաշք չկա, սովորական հազարավոր դեպքերի նման մի դեպք է։ Լավ, Վիկա, դուրս գանք, ես պիտի մարդ տեսնեմ, Սահակի մոտից մարդ է եկել։ Ոնց, հորս մոտից մարդ է եկել։ Հա, կտավներ է բերել, պիտի գնամ վերցնեմ, ուզում ես միասին գնանք, գնանք։ Իհարկե ուզում եմ, մայր շատ։ Գնանք, Սահակի նկարները կտեսնես, այդ մարդու հետ կխոսես Սահակի մասին, հա, հետո նույնիսկ կարող ես նամակ գրել, նա 4 օրից մեկնելու է, կտանի նամակը կհասնի Սահակին։ Ապսոս հայրս ինտերնետից օգտվել չգիտի, թե չէ ամեն օր կխոսեինք իրար հետ։ Վիկա, Սահակը 10 տարի հոգեբուժարանում է եղել, նրա համար համակարգիչը նույնն է, ինչ ինձ համար տիեզերական հրթիռի հեռակառավարումը։ Գնանք։ Շատ եմ կարոտել հորս։
Alo? Ha Vahecan. İnç? Çe evi kantanı çe. Anpayman, anpayman kasım. Ha, bari gişir. Ո՞վ։ Տղատեր Վահեն։ Ո՞նց։ Ո՞նց էլ քե զանգել ուտրուկեն չփոխանցիր ինձ որ խոսեմ։ Չգիտես որ ժամին քնած չեմ։ Հանգստացիր, քեզ չեր ուզում, Վիկային էր ուզում։ Վիկային։ Վիկան իրա ի՞նչն է, հերը ես եմ։ Աղջիկդ ուր է ժամին։ Որտեղ է թրև գալիս։ Ժամը ժամի ծանցել է։ Աշխատանքի է ստուդիայում։ Աշխատանքի? Այս ժամի։ Ի՞նչ աշխատանքի։ Ստուդիայում այդպես է։ Դե քեզ կարա խապի։ Ինչի կարա խապի։ Ժամը 12-ն է արդեն։ Ո՞ր է։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Մհեր, ես երբևէ կտեսնեմ հորս։ Հա, իհարկե։ Խոստանում եք։ Եղել է երբևէ, որ ես խոստանամ ու չանեմ։ Բայց շատ եմ ուզում, որ դա շուտ լինի։ Շատ եմ կարոտել հորս։ Կլինի, կլինի Վիկա ջան։ Շնորհակալ եմ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հասկին, առաջին։